ԲԴԽ-ն իր լիազորությունները իրականացնելիս պետք է պարտավոր է հաշվի առնել, դա հետևյալն է, չմտնել իրավապահ մարմինների գործունեության դաշտ։ Ես բազմիցս եւ գիտական ասպարեզում նույնպես այսպես գիտական վեճեր ենք ունեցել նույն արդարության խորհրդի այն ժամանակ անդամների հետ, երբ որ ես ասել եմ, որ դու իրավունք չունեք օրինակ մեկնաբանության համար, դա գլյազոյությունը դադարեցնել դատավորը, եւ փաստարկ եղել այն օրինակ ինչպես չէ կամ նկատողություն չտանք օրինակ մի մարդու, ով որ օրենքի հստակ պահանջի պայմաններում, ասենք միջի ծառության հանցագործության վերաբերյալ գործով, որտեղ նախնական կալանքը կարող է լինի ոչ ավել քան 6 ամիս, դատավորը 5 ամսվա ժամանակ տալիս է եւս 2 ամիս, այսինքն 7 ամսվա ազատազրկում։ Ինչպես մենք չտանք կարգապահական պատասխանության չենթարկենք հարցը։ Այսինքն այս հարցը շատ հեշտ լուծում ունի։ Դուք իրավունք չունեք այս ԲԴԽ-ն այս դեպքում կարգապահական պատասխանության ենթարկել, որտեղ այդ դատավորի կողմից տվյալ դեպքում տեղյակ կատարվել է հանցագործություն։ Ապոնի դատական ակտի կայացում, որի հետևանքով անձի ազատության իրավունքը ոտնահարվել է, այսինքն ապօրինի անձը զրկվել է իր ազատությունից։ Դուք ինչու եք ԲԴԽ-ն չպետք է վերցնի, այդ ուզուրպասնի, մի ավելի պարզ ասած, խորհրդարանի լիազորությունները ընդ առումով, որ ԲԴԽ-ն չպետք է կարգապահական զանցանք համարեն, ինչ որ ազգային ժողովը համարել է հանցագործություն քրեական օրենսգրքով։ Սա շատ կարևոր է այս ԲԴԽ-ի եւ իրավապահ մարմինների նաեւ լիազորությունների տարանջատման իմաստով։ Հիմա այս բոլոր գործընթացները, որ ես նշեցի, ԲԴԽ-ն ունի որոշակի լիազորություններ, բայց նույնը նաև ԲԴԽ-ն, եթե ինքը կոչված է ապահովելու պրակտիկայի միասնականությունը, որ նաև դա իհարկե վճռաբեք դատարանի ֆունկցիան է, բայց այդ չպաճառաբանված դատական ակտերի դեպքում, եթե ինքը կարող է վերականգնել եւ պետք է վերականգնի քաղաքացիների հավատը արդարադատության նկատմամբ, հենց այդ ցույց տալու համար, թե ցույց տալով, թե ինչու են տարբերվում այդ որոշումները, ԲԴԽ-ն ինքը պետք է նաև չդառնա անորոշության աղբյուր։ Պարզ ասած, եթե նույն իրավախախտման համար փաստական իրավիճակի նույնականության պայմաններում կամ հետևանքների ծառության նմանատիպ լինելու առումով, օրինակ անձը անհիմն ենթարկվել է ազատազրկման, եթե այդ ամեն ինչը նույնն է, ու մենք տեսնում ենք, որ ԲԴԽ-ն մի դեպքում տալիս է նկատողություն, մյուս դեպքում լիազորություններն է դադարեցնում, այստեղ նաև ԲԴԽ-ն որպես արդեն դատարան, քանի որ գիտեք, որպես դատարանը գործում է ժամանակ ԲԴԽ-ն լիազորությունները դադարեցնելուց ու կարգապահական պատասխանատվության ենթարկել, այստեղ արդեն ԲԴԽ-ն ինքն է դառնում իրավական անորոշության աղբյուր։ Կարևոր կետը նաև արդյունավետության առումով բեռնաթափումը դատավորների, պետք է ուշադրություն դարձնել այն վեճերին, որոնք ըստ էության այլ լուծում չունեն, քան մեկ լուծում։ Դատական ֆունկցիա չի կարող համարվել այնպիսի որոշումը, որը ենթադրում է, որը միայն այդ որոշումը կարող է կայացվել, այսինքն մեկից ավելի լուծում չենթադրող ընդհացակարգերը չեն կարող համարվել դատարան, ու բնականաբար պետք է աշխատել ավելի, այսպես ասած, պարտավորեցնելու ուղղությամ դատարաններին հաշտեցման եւ վեճերի լուծման այլընտրանքային ընդհացակարգերի կողմերին ուղղորդելու, եւ այդ ընդհացակարգերում գործող կամ կայացվող որոշումների դատական ատյաներում ընդունման տեսակետից եւ բողոքարկման նաեւ որոշակի խիստ սահմանափակումներ նախատեսելու տեսակետից։